Դեկտեմբերի 12-ից կյանքի ճանապարհի արգելափակման հետևանքով Աննան 40 օր կտրված էր ান্তանից։ Երևանում մոր հուղարկավորությունից հետո չի կարողացել վերադառնալ Ստեփանակերտ։ Դա ান্তանելի ժամանակահատված էր իմ համար, ոչ միայն իմ անձնական սգից ելնելով, այլ նաև երախայի հետ բաժանումը ու անորոշ վիճակը, որ չի հասկանում, եթե ես կարողամ տեսնել իմ երախային, դա ամենածանրն է, որ դու լինում ես անորոշության մեջ։ Շարունակվող անորոշությունն ավելიცանրեր 13-ի լարիսայի համար։ Առанց մայրական խնամքի ու կարոտը սրտում։ Միակ ուրախությունը շուններ ասում է։ Դժվարություն սկսեցի գիր քարթալ։ Հունվարի 9-ին Վերձոր Ağavno հատվածում վթարվել է Հայաստանի ցարսախս սնուցող միակ էլեկտրագիծը, ինչը վերականգնելու հնարավորություն ադրբեջանական կողմը չի ապահովում։ Վիճակն ավելի թխուրկլիներ, եթե համարվանից սանցի բարելավում չկատարվեր, ասում է Արցախի էներգով ընկերության փոխտնօրենը։ Կարելի է ասել, գտնվում ենք էներգետիկ ճգնաժամում, բայց փորձում ենք այս իրավիճակում գտնել լավագույն լուծումները, որովհետև հնարավորինս քիչ անջատումներով կարողանան հաղթահարել այժմանակ հատվածը։ Հաղթա Արման Միակձևն այնուամենայնիվ հովարային անջատումներն են Արցախում։ Սկզբից օրական երկու, հիմա արդեն 6 ժամանոց կործում ենք էլի այդ ժամային առումով համապատասխանեցնել, այնպես որ կարողանանք այդ հովարային անջատումների ընթացքում որ ժամին մեշենք, ասենք, լյուսելինում, այդ ժամին տանելինենք, այդ ժամին պատրաստենք, որ կարողանանք ընտանիքին կերակրել։ Ջերուซման բացակայության պատճառով Արցախում փակվել են դպրոցները, քոլեջները ու ուսումնարանները։ Մանկապարտեզները չեն գործում սննդամթերքի սղության պայմանավորված։ Արցախի հանրապետության դպրոցների մեծ մասը ջերուցվում է փայտով։ Բայց փաստացի աշխարհից հետո ողարձվեց, որ մեր երեխաների մեծամասնությունը հաճախում են հենց գազով ջերուցվող դպրոցներ։ Օրինակ՝ Բերենք Ստեփանակերտի քաղաքի դպրոցների վրա դպրոցների մեծամասնությունը նույն ձևի ջերուցվում է գազով, բայց մեր երեխաների 2/3-ը հաճախում են հենց այդ դպրոցները։ Արցախը Հայաստանին կապող մի ակտանապարի արգելափակման հետևանքով հարյուրավոր ընտանիքներ դերկիծված են։ Այս շփադ գորիցից Արցախի 19-ը երեկ այնուամենայնիվ տեղափոխվեց տուն։ Ռուս խաղապահների մեքենաներն ադրբեջանցիները շուշի քարին տակ հատվածում կանգնեցրել էին ներխոջել մեքենա եւ տեսանեկարաններ երեխաներին։ Օզում են դեմքների նկարը, ես որտեսել եմ նկարանից մի դեմքս փակել է որ չերևան, բայց ավտոյի շորժ գոլերը իրանք կանգնած գորգորում էին բանը մեն ավտոմեքենայան իրաց խելեզո բաները խոսում չգիտեմ գորգորում էի ինձ վրա art հետո ռուս խաղապահը որ մոտիկացավ իրան արդեն ասեց չի կարելի չի կարելի մենք արդեն վախեցանք հետո որ ռուսին չեն լսում իրանք Ը, մենք վեր կանցագնացինք ավտոմեքենայի հետևում հետ կանեցինք բոլորովս արդենտեղ իրա ձերքներ արդ Երևան գլուխը մծրեց սկսեց գորգորալ որ ուզեցարա մտնի այ հետո երեխաներից մեկը որ գොරաց, արդեն ռուսը ձգեց նրան, դուրը փակեց միանգամից դեղը։ Ադրբեջանցիների սադրիչ գործողությունների հետևանքով աղջիկներից մեկն ու շատ ավվել է։ Ծնողներից Սերինե Ամիրջանյանն ասում է, ցավոք տեղի ունեցավ այն, ինչ սպասում էին։ Երեխաները իրենցից ոչ մի վտանգ չէին ներկայացնում նրանց համար, նամանովն իրան գիտեին, տեղյակ են, որ երեխաները գալիս են ազնում են։ Ու ինչ պետք է անչափած երբեք իրենց ներկայացնեն դրանում մենակ նրանք իրական դեպքում են ցույց տվել Ադրբեջանական շրջափակման պայմաններում արցախիները បាន ենա ձերքեն վերում կտրոնով սահմանված քանակությամբ ամսվակատրվածքով 1 շանչին հաստնում է 1 լիտր ցետ 1 կիլոգրամ շաքարավազ հնդկաձավար մակարոն ու բրինձ Տեղորայքի եւ անրաժեշտ մարագաների սղության պատճառով Արցախի բուժհաստատություններում պլանային վիրահատություններ չեն իրականացվում։ Ծայրահեղ ցանր դեպքերում հիվանդերին տեղափոխում է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, որի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ այս ընթացքում Արցախից Հայաստան է տեղափոխվել 42 հիվանդ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայrapեթյան, Տիգրան Սարգսյան՝ Կիրակնորյալուրեր, Արցախ։